Բարեցեց Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի դեկան Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանի շնորհակալություն պարոն Մելքոնյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Մելքոնյան, ըստ էության այլևս ապացուցելու որևէ բան չունենք, հա, հավեկիչների հետ կապված կան գերիներ, կան փաստեր, այս մասին արդեն խոսում է Իրանի հոգևոր առաջնորդը, խոսել էր դրանից առաջ Սիրիայի նախագահը։ Ի վերջո, էլ ինչ է պակասում, որ աշխարհը հասկանա, որ այսօր ահաբեկչությունն ունի նոր դեմք իդեմս Թուրքիայի։ Գիտեք, աշխարհին շատ բան չի պակասում, աշխարհը, ենթադրում եմ, հատկապես տարբեր տերություններ շատ լավ գիտեն, որ Թուրքիան ահաբեկչություն սատարող, ահաբեկչություն, այսպես գեներացնող մի երկիր է, ընդ որում ոչ նոր, տարիների, տասնամյակների պատմություն ունի եւ ես նաեւ այսպես փորձել եմ դա տեղավորել թուրքական պետական ընկալման շրջանակներում, այսինքն տեսականորեն պետություն, թուրքական պետություն եւ ահաբեկչություն կապը, եւ այդ կապը, գիտեք, շատ այսպես բացահայտ է եւ դրված է թուրքական պետականության հիմքում ու պետական մտածողության հիմքում։ Այսինքն, այդ պետությունը ահաբեկիչներին եւ տարատեսակ ահաբեկչական կառույցներին դիտարկում է որպես իր պետության մի մաս, մի այսպես բանակային ստորաբաժանում կամ պետական մի միավորում, որը ըստ նպատակահարմարության կիրառվում է տարբեր տեղերում։ Եվ եթե մենք մի փոքր այսպես պատմական ակնարկ անենք, ապա մեր պատմությունից մեզ ծանոթ է, որ հայոց ցեղասպանության ժամանակ, բացի Օսմանյան կանոնավոր բանակից, կային նաև հանցագործներից, ահաբեկիչներից բաղկացած զորաջոկատներ, որոնք զբաղվում էին հայերին կոտորելով եւ թալանելով։ Դրանք հենց այն ահաբեկիչներն էին, որոնք այդ ժամանակ ազատվել էին բանտերից կամ հավաքագրվում էին, եւ մեր պատմությունը բազմաթիվ այդպես փաստեր է տալիս, հավաքագրվում էին հայերին կոտորելու գործին մասնակից լինելու համար։ Հետագայում արդեն այն, ինչ որ հիմա բախվել է Եվրոպան, 20-րդ դարի երկրորդ կեսից Եվրոպայում հայտնվեցին թուրքական համայնքներ, միգրանտներ եւ դրանց միջոցով նաեւ աջ ծայրահեղական գորշ գայլեր խմբավորումը, որը ծայրահեղ ազգայնամոլական գաղափարախոսության կրողներն են, ունեն նաեւ իրենց քաղաքական ուժը, որը ի դեպ այսօր իշխող կոալիցիայի անդամ է, Էրդողանի դաշնակիցն է, ազգայնական շարժում կուսակցությունը, եւ խորհրդարանում Էրդողանի կուսակցությունը եւ այդ գորշգայլերի քաղաքական թևը մեկ այսպես ֆրակցիայով են հանդես գալիս, եւ գորշգայլերը, հայտնվելով Եվրոպայում, շարունակում էին ծառայել թուրքական պետությանը։ Այս տարբեր փաստերի այդ ծայրահեղական խմբավորումները թուրքական պետության հատուկ ծառայությունների բանակի կողմից կառավարվող խմբավորումն են, եւ այն, ինչ օրերս տեղի ունեցավ Եվրոպայում եւ Վիեննայում այդ հարձակումները, Ֆրանսիայում գորշգայլերի այդ կազմակերպության փակումը եւ այլն, խոսում է այդ բանի մասին, որ այսօր էլ այդ կառույցը ղեկավարվում է Թուրքիայի կողմից։ Եվ էվոլյուցիան թուրքական պետության եւ ահաբեկչության այսպես համագործակցության նաեւ ծայրահեղ իսլամիստական խմբավորումներին է վերաբերում, երբ Թուրքիան նաեւ սկսեց այսպես մոբիլիզացնել ծայրահեղ իսլամիստ ահաբեկիչներին, նրանցից ստեղծելով կամ եղած կառույցները վերցնելով իր հովանուտակ։ Եվ մենք տեսանք, որ սիրիական պատերազմի ժամանակ այդ իսլամական պետություն կոչեցյալ ահաբեկչական խմբավորում, այլ խմբավորումներ ստեղության ղեկավարվում էին Թուրքիայի կողմից, կոորդինացվում էին Թուրքիայի կողմից եւ պատերազմում էին Թուրքիայի կողմից Սիրիայում օրինական իշխանության դեմ պատերազմ, հետո Լիբիայում նրանց մի մասը տեղափոխվեց, հիմա տեղափոխվեց Արցախ։ Այսինքն, սա թուրքական ոճ է, պետական ոճ է, եւ այդ ահաբեկիչները թուրքական բանակի կամ պետության մի հատվածն են։ Այս ամենը քաղաքակիրթ աշխարհը, ես ենթադրում եմ, որ ասում եք աշխարհ, նաեւ նկատի ունեք այսպես կոչված քաղաքակիրթ աշխարհը, շատ լավ գիտի, շատ լավ տեսնում է, հաշվի առնելով եւ փաստեր, եւ տարատեսակ նոր տեխնոլոգիաներով հնարավոր է այս ամբողջ կապը տեսնել։ Բայց աշխարհը առաջնորդվում է քաղաքականության այսպես գրված եւ չգրված օրենքներով, որոնք լուրջ են համամարտկային արժեքների հանդեպ, որոնց համար կարևոր է այդ պահին քաղաքական շահը, եւ նրանք այդ քաղաքականության օրենքներով
համամարտկային արժեքները շատ հեշտությամբ ոտնահարվում են։ Մենք հիմա բախվել ենք նման մի իրավիճակի, երբ աշխարհի հերթական լռության, այսպես օրինակին ենք ականատես լինում, եւ ես ցավում եմ, բայց այդ օրինակը, այդ լռությունը օրինաչափ է, ինչպես եղել է նախկինում, աշխարհը լուռ էր կամ կիսալուռ, հիմա էլ այդպես, եւ աշխարհը նաեւ միասնական չէ այս հարցում։ Պարոն Մելքոնյան, բայց այս դեպքում, այսպես ասած, խնդիրը թակում է իրենց դուրը, հա, Եվրամիությունը հայտարարությամբ էր հանդես եկել, որ մտահոգված է էլի միջերկրական ծովում տեղ ունեցող գործողություններով Թուրքիայի, ի վերջո, երբ որ արդեն հերթը իրենց է հասնում, գործուն որևէ քայլեր կլինեն, օրինակ գոնե Ֆրանսիան գործ գալերի գործունեությունը արգելեց եւ այս առումով ինչ որ ակնկալիքներ կարելի ունենալ։ Գիտեք, գործ գալերի գործունեությունը Ֆրանսիան արգելեց, բայց գործ գալերը ցանց են, որը գործում է եվրոպական տարբեր երկրներում։ Ինչ վերաբերում է Եվրոմիության այդ հայտարարությանը, տեսեք, անգամ այդ հայտարարությունները ընդհանրապես արժե զրկում են այդ կառույցները, ՄԱԿ-ը, Եվրամիությունը, այլ տարատեսակ կառույցներ ստեյության իրենց քայլերով ոտնահարեցին կամ արհամարանք առաջացրեցին այն արժեքների հանդեպ, որոնք իբրև թե դրված են իրենց կառույցների գաղափարախոսության հիմքում, այսինքն ժողովրդավարություն, մարդու իրավունքներ, արդարություն, ընդդեմ ահաբեկչության եւ այլն եւ այլն։ Այդ կառույցները եւ անգամ այդ մտահոգված եմ եզրույթով սկսվող հայտարարությունները արդեն հակակրանք են առաջացնում աշխարհի շատ երկրներում եւ տվյալ պարագայում մեզ մոտ, որտեղ մտահոգված են, քննադատում ենք, դատապարտում ենք եւ այլն, այն պարագայում, երբ այդ նույն պահին թուրք-ադրբեջանցի ահաբեկիչները իրականացնում են հանցագործություն մարդկության դեմ, այդ հայտարարությունները ստեյության առ ոչինչ են։ Իսկ ինչ վերաբերում է, թե հիմա բախել է իրենց դուրը այս վտանգը, այդ վտանգը նոր չի բախել, վաղուց է արդեն, եւ փաստորեն այդ ահաբեկիչները իրենց ներսում են, նաեւ Եվրոպայի սրտում են այդ ահաբեկիչները, եւ անընդհատ պոտենցիալ վտանգը կախված է, բայց ցավոք սրտի անգամ դա նրանց չի դրդում, այսպես ասած, ռեալ մոտենալ հարցերին եւ բացի այդ ստանդարտ հայտարարություններից անել իրական քայլեր։ Ես այս հարցում լավատես չեմ։ Ես չեմ կարծում, որ մենք ականատես ենք լինելու աշխարհի միասնական կամ քաղաքակիրթ աշխարհի միասնական ինչ-որ պատժիչ գործողությունների ընդդեմ Թուրքիայի եւ ահաբեկիչների։ Անգամ սիրիական պատերազմի ժամանակ դուք հիշում եք, որ այն խմբավորումները, որոնք մարդկանց գլուխներ էին կտրում, խմբակային, այսպես մահապատիժներ էին իրականացնում, շատ հաճախ բացահայտ աջակցություն էին ստանում ոչ միայն Թուրքիայի կողմից, այլև այսպես կոչված քաղաքակիրթ աշխարհի այլ ներկայացուցիչների կողմից, երբ պատահաբար չակերտավոր ռմբակոծվում էին այն զորքերը, որոնք պայքարում էին գլուխ կտրող ահաբեկիչների դեմ, եւ ռմբակոծողները այն պետություններն էին, ԱՄՆ-ի գլխավորությամբ այն դաշինքներ, որոնք այսօր բախվել են հերթական ահաբեկչական ալիքի հետ։ Այնպես որ ամեն ինչ օրինաչափ է, տխուր օրինաչափության շրջանակ։ Պարոն Մելքոնյան, իսկ գուցե ժամանակն է աշխատելու արաբական երկրների հետ, հա, նրանց կոնե հայտարարությունները վերջին շրջանում ավելի հասցեական են եւ Թուրքիայի հետ նրանց ջրերը մեկառով չի հոսում։ Հա, տեսեք, դուք շատ կարեւոր մի այսպես թեմա եք անդրադառնում, այստեղ եթե որոշակի բաժանում անենք, առաջինը մենք պետք է ֆիքսենք, որ դեմ լինելով ծայրահեղ ահաբեկիչներին, ծայրահեղ իսլամիստներին, մենք միևնույն ժամանակ կողմ ենք կրոնական երկխոսությանը, եւ սա պայքար չէ իսլամի դեմ, ընդհակառակը, հայերը եւ Հայաստանը ունեն մուսուլման ժողովրդների հետ լավ հարաբերություններ, բարիդրացիական հարաբերություններ հաստատելու պատմական փորձ եւ փորձառություն։ Մենք շատ լավ հարաբերություններ ենք ունեցել եւ ունենք ինչպես Սիրիայի հետ, եւ մեր համայնքը Սիրիայում ապրելով մուսուլմանական իսլամադավան երկրում, մենք լավ հարաբերություններ ունենք Իրանի հետ, Եգիպտոսի հետ, տարատեսակ այլ ձերնշած արաբական երկրների հետ, եւ սա ամենևին քրիստոնեություն, իսլամ պատերազմը չէ, եւ դուք եք ձեր խոսքի սկզբում ասացիք, որ Իրանն է դատապարտում ահաբեկիչներին, իսկ Իրանը իսլամական երկիր է, իսլամական հանրապետություն է,
Այսինքն անգամ իսլամական Իրանը անընդունելի է համարում եւ ոչնչացման այսպես արժանի է համարում այդ ահաբեկիչներին, որոնք իբրև թե իսլամի դրոշի ներքո իրականացնում են հանցագործություններ մարդկության դեմ, նույն Սիրիան եւ տարատեսակ այլ երկրներ։ Եվ մյուսը, որ այո, այն երկրները, որոնք ոչ միայն խոսքով, այլև գործով կանգնած են այդ արժեքների թիկունքում եւ դավանում են այդ արժեքները, անկախ նրանից, թե ինչ կրոնի հետեւորդներ են նրանք, մեր պոտենցիալ դաշնակիցներն են։ Եվ մենք շատ լավ հարաբերություններ ունենք այդ երկրներից մի քանիսի հետ, օրինակ Եգիպտոսի հետ մեր հարաբերությունները եւ պատմական առումով եւ հիմա բավական լավ են, իսկ Եգիպտոսը հակաթուրքական, այսպես կոալիցիայի առաջատարներից է հետս հետ է դառնում։ Մենք լավ հարաբերություններ ունենք Միացյալ Արաբական Էմիրությունների հետ, այլ արաբական երկրների, Սիրիայի հետ, որոնք այսպես համախմբվում են հակաթուրքական, հակաահաբեկչական առանցքի շուրջ, եւ անպայմանորեն ես կարծում եմ, որ շատ էֆեկտիվ կարող է լինել մեր համագործակցությունը այդ պետությունների, այդ դաշինքի հետ, հնարավոր դաշինքի հետ, մի քանի հանգամանք հաշվի առնելով եւ մեր պատմական լավ հարաբերությունները եւ մեր ընդհանուր շահը, եւ ինչպես նաեւ այդ հետարքիր, այսպես կրոնական երկխոսության հետարքիր օրինակը քրիստոնյա Հայաստանի, առաջինը քրիստոնեություն ընդունած Հայաստանի եւ իսլամադավան այդ պետությունների եւ ժողովրդների հետ։ Այնպես որ այո, միանշանակ հեսկիսում եմ ձեր կարծիքը, որ մեր սլակները ավելի շատ պետք է ուղենք համագործակցության այդ դաշտի վրա։ Կան նախանշաններ, ես տեսնում եմ նաև հարդկոր նախարարության տարբեր պաշտոնյաների, իդեպ արևելագետ պաշտոնյաների, այսպես եւ հայտարարությունները եւ այցերը տարատեսակ երկրներ, բայց ենթադրում եմ, որ դա պետք է, դրան պետք է ավելի մեծ թափ տրվի, որովհետեւ դա իր մեջ ունի բավական լուրջ պոտենցիալ ավելի կարևոր զսպող գործոն դառնալու ընդդեմ թուրքական եւ ադրբեջանական ահաբեկչությանը։ Ամերիկյան վերջին օրերին Իրանից հնչող հայտարարությունները որքանով եք մտահոգիչ համարում, արտաքին գործերի փոխնախարարը նշել էր, որ տարածաշրջանում պետք է, այսպես ասած, լիդեր լինեն Թուրքիան եւ Իրանը, ինչը ըստ էության բոլորովին մեր շահերից չի բխում, հա։ Ինչ կասեք այս մասին։ Գիտենք, երկու բան կարող եմ ասել, նախ Իրանի հայտարարությունները լիդեր լինելու եւ այլ մասին, դա իր բնական իրավունքն է եւ բնական է, որ Իրանը չեր հայտարարություններ անելու մեր մասին կամ մեր շահերը այսպես առաջնային չեր համարելու։ Եթե նայենք հարցի խորքին, ապա Իրանը եւ Թուրքիան տարածաշրջանային մեծ տերություններ են, եւ եթե Թուրքիան ունի հավակնություններ այս տարածաշրջանում իր դերը բարձրացնելու, ապա Իրանի հավակնությունները նույնպես, այսպես ասած, շատ օրինաչափ են։ Այլ բան է, որ այդ հավակնությունները մի մասը կարող են մեր շահերին համընկնել, մի մասը կարող են չհամընկնել, դա արդեն քաղաքական գործընթացներ են, բայց մի բանը լավ է, որ մենք Իրանի հետ ունենք հարաբերությունների բավական լայն սպեկտր եւ պատմական լավ հարաբերություններ, եւ հիմա բավական, այսպես, լուրջ պոտենցիալ կա Իրանի հետ շփվելու, եւ ես կարծում եմ, որ տարատեսակ խնդիրներ կարող են տարբեր հարթակներում իրենց լուծումները ստանալ։ Միայն թե այդ հարթակներում պետք է լսելի ու դոմինանտ լինեն մասնագետների կարծիքները, Իրանը հասկացողների կարծիքները։ Եվ երկրորդը, Իրան ինքնին շատ ուրույն մշակույթ է եւ ուրույն քաղաքական մշակույթ է, եւ իմ գործընկերները, իմ իրանագետ ընկերները շատ հաճախ օգտագործում են, այսպես ասած, նշանագրերի իրանական, այսպես, պայմանական ենթատեքստային լեզվի իրողությունը, եւ դա վերծանելը եւ ներկայացնելը քաղաքագիտական, այսպես, ձևակերպումներով մասնագիտական հմտություններ է պահանջում։ Ես կարծում եմ, որ Իրանի, այսպես, դերակատարումը կամ Իրանի մոտեցումները առնվազն մեզ համար պետք է լինեն քննարկման կամ այնպիսի նյութ, որը կարելի է լսել եւ անել, որոշակի հետեւություններ համաձայնվել կամ չհամաձայնվել,
Եվ նաև մենք պետք է հիտակցենք, որ դժվար իրավիճակում, կրիտիկական իրավիճակներում մենք պետք է տեսնենք, թե մեր հարևաններից ով ինչպես է իրեն պահում, և մեր բարեկամ երկրներից այսպես կոչված ով ինչպես է իրեն պահում։ Շատ փակագծեր չբացելով, ես պետք է ասեմ, որ Իրանի պահվածքը շատ-շատ դրվագներում բավական անկեղծ է, ազնիվ է և համահունչ է լավ հարևանին, այսպես բնորոշ հատկանիշներին։ Իսկ մնացած արդեն քաղաքական պրոցեսներ են, բնական է, որ Իրանի և մեր տեսակետները կարող են շատ հարցերում տարբեր լինել, բայց չմոռանանք, որ Իրանը նաև մի քանի առումով զգայուն հարաբերություններ ունի Թուրքիա և Ադրբեջանի հետ, մի կողմից կրոնական, որ Իրանը իսլամական երկիր է, մյուսը դավանանքային, որ Ադրբեջանի բնակչության մեծ անձնություն է և Իրանի բնակչության շիայական ուղղության հետևորդներ են և այլ հանգամանքներ են։ Այնպես որ կարծում եմ Իրանի հանգամանքը մենք պետք է ուշադրության կենտրոնում պահենք և ճիշտ վերարժևորումներ անենք և ճիշտ գնահատականներ տանք, քաջ գիտակցելը, որ մեր շահերը ոչ միշտ են իրար համընկնելու։ Պարոն Մելքոնյան, պատերազմի հենց առաջին օրերից նշում էիք, որ Թուրքիայի մասնակցությունը, այսպես ասած, հնարավոր և կարող է զսպել միայն Ռուսաստանը, հա, արդեն անցել է մեկ ամսից ավել, հիմա ինչ հարաբերություններ է ի վերջո Ռուսաստանի և Թուրքիայի միջև, հա, պատերազմական չես ասի, բայց մյուս կողմից էլ չենք տեսնում, հա, որևէ բացահայտ քայլեր, արդեն Թուրքիայի հատուկ ջոկատներն են կռվում Արցախում ու որևէ ակնհայտ քայլեր չենք տեսնում։ Ձեր հարցը կրկին մի քանի շերտի բաժանեմ։ Առաջինը այն զսպող մեխանիզմները, ես նշում եմ, որոնք կային Թուրքիային զսպելու համար աշխարհում եւ տարբեր պետությունների արսենալում, այդ թվում եւ Ռուսաստանի, դրանք հետս հետը քչանում են, թուլանում են, որովհետև Թուրքիան փոխում է իր, այսպես, քաշային կատեգորիան քաղաքական իմաստով, Թուրքիան շատ ավելի հզոր և շատ ավելի, այսպես, ագրեսիվ քաղաքականություն է վարում, շատ ավելի վտանգավոր, որին զսպող մեխանիզմները շատ ավելի քիչ են և շատ ավելի էֆեկտիվությամբ ցածր։ Նույնը վերաբերում է նաև Ռուսաստանին։ Եվ ինչքան թուրքական ավանտյուրան երկարում է Թուրքիայի ներգրավվածությունը այս կոնֆլիկտում, իսկ ցավոք դա արդեն իրողություն է, որ Թուրքիան չունենալով դե յուրե որևէ իրավունք, այսօր կոնֆլիկտի մաս է և ռազմական առումով, ձեր նշած այդ տարբեր բանակային ստորաբաժանումներ, զինտեխնիկա և այլն կառավարում, կոորդինացիա այս պատերազմի, նաև դիվանագիտական առումով։ Ի վերջո Թուրքիայի նախագահի և Արգուս նախարարի հետ են հեռախոս զրույց ունենում մեր դաշնակից երկրի ներկայացիչները, նախագահ Արգուս նախարարը տարբեր երկրների, այսինքն Թուրքիան դե ֆակտո դարձել է գործոն այս կոնֆլիկտում, ինչը մեզ համար ամենաանցանկալի սցենարներից էր, բայց ցավոք սրտի այսօր մենք ունենք այն, ինչ ունենք։ Եվ այդ առումով, այո, ձեր հարցին եթե ուղիղ պատասխանեմ, Ռուսաստանի զսպող մեխանիզմները բնականաբար ավելի քչացել են, բայց այդ զսպող մեխանիզմները շարունակում են մնալ և նաև հայտարարությունները, հիմա անցնելով հարցի երկրորդ բաղադրիչին, թե Ռուսաստան ուղիղ որևէ քայլ չի անում, այստեղ ամենաբացահայտը, որ կարող ենք մենք տեսնել, այն է, որ Ռուսաստանը հայտարարեց, որ շարունակում է մնալ Հայաստանի սահմանների նաև ինչ-որ տեղ գարանտը և նրա զորքերը կանգնած են հայկական Հայաստանի սահմաններում, երկրի ղեկավարի նախագահի կողմից վերահաստատվեց, որ իրենք պատրաստ են իրենց պարտավորությունները ի կատարածել։ Եվ սա ամենակարևոր զսպող մեխանիզմներից է և մենք հիմա տեսնելով Թուրքիայի այսպես ագրեսիվ պահվածքը, երևի թե անգամ ամենամոլի թուրքասերները, որ ցավոք կան մեր հասարակության մեջ, հիմա երևի թե կհամաձայնվեն այն տեսակետների հետ, որ
Թուրքիային զսպող միակ հանգամանքը, որ նա ուղիղ չի արձակվում Հայաստանի Հանրապետության վրա, այլ միշտ օրթավորված Ադրբեջանի միջոցով, դա ի վերջո հայ-ռուսական այդ դաշնակցային հարաբերություններն են, ի վերջո ռուսական բազան է, որ կանգնած է, եւ ռուսական զորքն է, որ կանգնած է սահմանին։ Ի դեպ այն բազան, որի հանելու ջատագովները բավական շատ են որոշակի շրջանակներում։ Եվ այս առումով մենք տեսնում ենք այո ռուսական աջակցության այս տարբերակը, հայտարարության մեջ էլ է հստակ, որ Արցախը ըստ էության այնպիսի մի տարածք է, որ ցավոք դե յուրը Հայաստանի տարածք չէ, եւ ակնկալել, որ Ռուսաստանը Արցախում կիրականացնի ռազմական գործողություններ այս վիճակում, այս պարագայում, թերևս քաղաքական առումով ռեալ չէ։ Եվ երրորդը, դուք նշում եք պատերազմ է, թե պատերազմ չէ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Այսպես ձևակերպենք, պատերազմը 21-րդ դարի մեթոդներին հարիր։ Դա մենք երբեմն անվանում ենք, չգիտեմ, հիբրիդային պատերազմ, պրոքսի պատերազմ, պոստմոդեռնիստական պատերազմ, տարբեր անուններ։ Եթե անվանենք այսպես 21-րդ դարի պատերազմ, ապա տեսեք, ինչքանով է այն պատերազմ։ Սիրիայում արդյոք ռուս-թուրքական պատերազմ չէ։ Չէ՞ որ Թուրքիան պաշտպանում է որոշակի խմբավորումների, որոնք թիրախ են Ռուսաստանի համար, եւ Ռուսաստանը օրերս էլ ռմբակոծեց այդ թիրախները։ Այսինքն սա պատերազմի մի օրինակներից է։ Թուրքիան խոցեց ռուսական ինքնաթիռը, Թուրքիան սպանեց ռուս դեսպանին, եւ այսպես բազմաթիվ դեպքեր։ Թուրքիան սատարում է Ասադին եւ օգնում ու ինքն էլ պատերազմում է Թուրքիայի կողմից սատարվող ահաբեկչական խմբավորներ եւ թուրքական բանակի դեմ։ Տարբեր դրվագներ կան, երբ ռուսական հրթիռակոծության եւ այլնի հետևանքով նաեւ թուրքական բանակից են եղել կորուստներ։ Սա այդ ռուս-թուրքական հիբրիդային այսպես պատերազմի դրվագներն են։ Եվ նաև հիմա տեսնում ենք այն նույն երևույթը ըստ էության այստեղ մեզ մոտ։ Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է, Թուրքիան ներխուժել է տարածաշրջան, իր կրծեր եղբոր Ադրբեջանի միջոցով պայքարում է մեր դեմ։ Եվ այստեղ նույնպես մենք տեսնում ենք ռուս-թուրքական, այսպես 21-րդ դարին հարիր պատերազմի տարեր։ Եթե այն կողմից թուրքական բանակի այսպես առանձին զորաջոկատի տեխնիկա, ապա հայկական բանակն էլ ակնհայտ է, որ օգտագործում է նաև այն սինտեխնիկան, որը դաշնակցային հիմունքներով տրամադրվել է եւ տրամադրվում է հայկական բանակին, եւ բազմաթիվ այլ դրվագներ, որոնք բոլորս այս կամ այն չափով ենթադրում ենք կամ գիտենք, եւ որոնք այդքան էլ ճիշտ չեն ամբողջ փակագծերը բացել։ Այո, ես ձեր հարցին եթե ուղիղ պատասխանեմ, ես կարծում եմ, որ ավելի շատ կարող ասել, որ սա ռուս-թուրքական հիբրիդային կամ պոստմոդեռնիստական պատերազմ է, քան թե չէ։ Պամեկոյան, ձեզ համար վերջը ուրվագծվում է այս ամենի, թե սա շատ ավելի երկար է տևելու եւ ամենևին է չի սահմանափակվելու, հա, Հայաստան եւ ահաբեկչական պետություն, իսլամիստներ, չգիտեմ, Պակիստան, Իսրայել, այսինքն 4-5 պետության դեմ Հայաստանը միայնակ կռվելու այս սցենարը։ Գիտեք, հիմա կանխատեսումներ անելու համար, բացի այն, որ կանխատեսումները անշնորհակալ գործ են, եւս մի գործոն է պակասում, խախտվել են այն բոլոր հավասարակշռությունները, որոնք նախկինում կային եւ որոնց հիման վրա հնարավոր էր ինչ-որ նոտավոր պատկեր տեսնել կամ ուրվագծել։ Դրա համար հիմա նոր իրողություն է ձևավորվում եւ հիմա մենք հենց այդ նոր իրողության ձևավորման փուլում ենք։ Մենք տեսնում ենք, որ դիրքային այսպես տարբերություններ կան, երբեմն հայ-ադրբեջանական ճակատում որոշակի փոփոխություններ, դրական ու բացասական քաղաքական պրոցեսներ եւ այլն, եւ կարծում եմ, որ հիմա այսպես հստակ գնահատականներ տալ, թե պատերազմը երբ կավարտվի կամ ինչ ելքով, շատ դժվար է, բայց մի բան այնուամենայնիվ կարելի է այս ամբողջ թողուբոյի մեջ ուրվագծել կամ միգուցե երկու բան։ Առաջինը այն, որ հայկական բանակը պատվով իրականացնում է, հայկական բանակ ասելով ի դեպ նկատի ունեմ եւ մեր բանակը, եւ կամավորականներին,
եւ ի դեպ նկատի ունեմ մեր եղբայրական Եզդի ժողովրդի ներգրավումը այս ամենին որպես Հայաստանի քաղաքացիներ ասորիների ներգրավումը, այսինքն հայկական ասելով նաև հայաստանյան բանակի ակտիվ գործողություններն են եւ նաեւ այսպես ասած այն աշխարհազորայինները, որոնք կարևոր դերակատարում ունեն։ Առաջին գործոնը հայկական բանակի աշխատանքն է, բաժիչ հակաբեկչական աշխատանքն է, որ այն իրականացնում է։ Սա հստակ է, այսինքն դուք նշում եք, որ մենք պատերազմում ենք մի քանի պետությունների դեմ, այո, միգուցե, եւ սա մեր այսպես միսիան է, որը մենք այս պահին պատվով իրականացնում ենք, իհարկե ցավալի կորուստների գնով, բայց այնուամենայնիվ ստա տեղի ունենում, այսինքն այդ հակաբեկչական պայքարը Հայաստանը առաջ է տանում, եւ երկրորդը, ինչ որ կարելի է ուրվագծել այս ամենից, դա այն է, որ ի վերջո խնդիրը քնտրի լուսման մեջ որոշիչ պետություններից մեկը, այնուամենայնիվ կարևոր պետությունը մեր դաշնակիցն է, Ռուսաստանն է, մյուս պետություններն էլ կարող են ունենալ կարևոր դերակատարում, չի եմ ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Իրանը նույն, բայց Ռուսաստանը շարունակում է պահպանել, եթե կարելի է այսպես ասել, վերահսկիչ փաթեթը հարցի լուծման ժամանակ, եւ ցավոք ինչքան էլ մենք չուզենանք դա տեսնել, այնուամենայնիվ դիմացը մեր նաեւ ոչ միայն ռազմական, այլեւ դիվանագիտական, բանակցային, քաղաքական եւ այլն արդեն ոչ միայն Ադրբեջանն է, այլ թուրք-ադրբեջանական տանդեմն է Թուրքիայի ղեկավարությամբ, Թուրքիայի գերակայությամբ։ Այսինքն ի վերջո այս կոնֆլիկտը լուծվելու է մոտարապես իրատեսական այս խաղացողների ջանքերով, իսկ մնացած հայտարարությունները, մտահոգությունները, դատապարտումները եւ այլն, նրանք փաստաթղթեր են, որոնք երբեմն կարող են ինչ-որ մի փոքր նշանակություն ունենալ, երբեմն ոչ։ Սա մեզ համար անցանկալի սցենար է, ի դեպ ուզում եմ հստակ ֆիքսենք, որ Թուրքիան դառնում է այս ամենի մաս, բայց միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ այն process-ը, ինչի մասին ասացի, որ նոր իրողություններ ձևավորվելու process, այդ process-ում ուրվագծվում է հետևան պատկերը։ Թող դա աստված, ես սխալվեմ եւ պատկերը այլ լինի, եւ Մինսկի խմբի համանախագահաների ֆորմատը կարողանա շատ պինդ եւ առողջ, այսպես ասած, իր քայլերը անել եւ վերականգնել բանակցային ֆորմատը, բայց մենք պետք է նաեւ առաջնորդենք այս պահին տեղի ունեցող իրողություններով եւ փորձենք ենթադրել, թե ինչ կարող է լինել։ Պարոն Մելքոնյան, իսկ որն է այն ցանկալի սցենարը առաջնագծում, հա, հիմա բոլորս ասում ենք, որ հաղթելու ենք, դրանում որևէ մեկս չենք կասկածում, բայց որն է այն նշաձողը, հա, որ մեզ համար ավելի, այսպես ասած, դրական ելք կլինի ստեղծած իրավիճակը։ Տեսեք, մեզ համար այսպես նշաձողը բնականաբար մեկն է, Արցախի եւ արցախահայության անվտանգության ապահովումը, եւ այդ անվտանգությունը ապահովելուն միտված իրողությունների, իրավիճակների ամրագրումն է։ Դրանք տարբեր այսպես հարթություններում կարող են լինել, ռազմական, քաղաքական, դիվանագիտական, եւ ես կարծում եմ, որ եւ մեր բանակը, եւ ի վերջո մեր դիվանագիտությունը առաջնորդվում է հենց այդ գաղափարով. Արցախի, արցախահայության անվտանգություն, անվտանգության ապահովում, դրան պետքական բոլոր բաղադրիչների այսպես ապահովումը։ Ես ինձ համար այսպես ցանկալի կարևոր նշաձողը դա է, եւ կարծում եմ բոլորիս համար դա է նշաձողը, իսկ դետալները հիմա կարծում եմ ոչ ճիշտ է այն պահին խոսել, այն պահին, երբ տեղ են ունենում պատերազմական գործողություններ, ոչ էլ, այսպես ասած, կանխատեսելի սցենարների մեջ են դրանք տեղավորվում, մենք միանշանակ պետք է ունենանք այն գիտակցությունը, որ հաղթելու ենք, որովհետև մեր գործն արդար է, եւ մենք պայքարում ենք ոչ միայն մեր հայրենիքը պաշտպանելու, մեր սրբությունները պաշտպանելու, այլև պայքարում ենք համամարտկային արժեքները պաշտպանել։ Թող քաղաքակիրթ աշխարհը լուռ մնա, աչքերը փակ պահի, բայց միևնույնն է, այն դերակատարումը, որ ի վերուս տրված է այս ժողովրդին, պաշտպան լինել համամարտկային արժեքների, մենք այս պահին իրականացնում ենք։ Շնորհակալ եմ հետաքրքրությամբ։